Կուզենայի հարցը սուղել պան Կատվալյանին ու պան Փամբուխչյանին, հարցը վերաբերվում է ԵԱՍՄ-ի մակրող թիմերին, որոնք փոխներն են սրբում իրենց փոխվելու տեղին, իրենք մեծ մասը փոխվում են ինչ-որ տարբեր տեղերում ու հանդերձանքը թողում են ինչ-որ տեղեր, կա որ կամուրջի տակ են փոխվում, բայց կա նաև թաղապետարաններ, որոնք տարածք են տրամադրել։ Ես շատ կուզեի խումբ ստեղծենք կամ ինչ-որ կազմակերպենք բոլորի համար թաղապետարանում տեղ տրամադրվել, մոտավորապես մի 40-ից 50 քառակուսի մետր ռեմոնտ արած լոգարաններով ու դարակներով, որ իրենք կարողանային իրեն շորերը թողեն այդտեղ ու հանգիստ գնային աշխատանքի։ Մերսի։ Ես առաջարկում եմ ոչ թե կոնկրետ տարածքը ֆիքսենք, այլ խնդիր դնենք բոլոր վարչական շրջանների ղեկավարների առաջ, պարոն Փամբուխչյան, որ մեր հավաքարանների համար պատշաճ պայմաններ պետք է ապահովեն և դրա համար ժամկետ տանք, նորմալ ժամկետ տանք, իրատեսական, հաշվի առնելով մեր մրցութային ընթացակարգը, միգուցե որոշակի շինարարական աշխատանքներ, որ տարբեր տեղերում կարիք կլինի իրականացնել։ Եվ խնդրում եմ, սա հարց ու պատասխանել չէ, սա բարձրաձայնվող հարց, որը կարիք ունի լուծման, ֆիքսենք սա, Փամբուխչյան, ինչպես նաև արտաքուստի մասին պարոն Կատվալյան, այն տարբերակները, որ մշակվել էր, կարծում եմ, չեն արժանանալու հավանության, Տիկին Աբրահամյան, սա էլ ձեզ խնդրանք, որ այլ ընտրանքային լուծումներ առաջարկեք, որոնք որ ավելի պատշաճ կլինեն։ Մեծ հաճույքով կզբաղենք, նաև անպայման ձմեռային հագուստի հարցը կփորձենք անպայման լուծենք և սաբոգների և տաք հագուստի, որ էլի ձմռանը կարողանան մարդիկ աշխատեն։ Շնորհակալություն։ Արամ Թորոսյան։ Եթե կարելի է կարճ արձագանքներ, այս հարցին նաև ավելացնենք,